Mr. Line, համով ջուր, պատմական աղբյուրից։ Սա միայն ձեր խնդիրը չի, սա բոլորիս խնդիրն է։ Սա միայն ոսկեպարծու, Բաղանիսի բնակչի, Գիրանցի բնակչի խնդիրը չէ, միայն Տավուշեցու խնդիրը չէ։ Սա բոլորիս խնդիրն է։ Եթե այսպես չմտածենք, շարունակաբար կգործնենք պարզապես ամեն ինչ։ Սա մեր համոզմունքն է, և ցավոք վերջին քանի տարիները դրա ցավոտ ապացույցն են, այնինչ մենք ունեցանք։ Մենք չենք եկել այստեղ հիշեցնելու, օրինակ, 2021 թվականի ընտրությունների արդյունքները, ոչ։ Դրա մեղավորությունը միգուցե մեր վատ աշխատանքներ և մյուս կողմից այս իշխանությունների ֆանտաստիկ լավ ստելու հատկությունն ու ունակությունը, այն հարցնա, որում իսկապես պետք է ասենք, որ իրանցից ավելի լավը չկա։ Մենք իսկապես այստեղ ենք ձեզ ասելու, որ այս ամենը հնարավոր է կանխել։ Եվ եթե փորձում են մեզ ապացուցել, այսինքն փորձում են ապացուցել, որ այլ ընտրանք չկա, հնարավոր չէ ուրիշ ձև գնալ, պետք է սա անենք, դա այդպես չէ, ստում են, պարզապես ստում են։ Միգուցե իրանք դրա ճանապարհը չգիտեն, միգուցե իրենք ինչ-որ ուրիշ ծրագիր ունեն, բայց այն, որ սա հնարավոր չէ կանխել, սա միանշանակ սուտ է։ Ես ուզում եմ սա բոլորդ հասկանաք և բոլորն իմանաք, որ այս ամեն ինչում, այս պայքարի մեջ մենք պետք է լինենք միասնական։ Հակառակ դեպքում պարզապես